Տեղափոխվենք Աֆրիկա, որտեղ ֆուտբոլային հանդիպումներից մեկի ժամանակ կրկին զավեշտալի դեպք է գրանցվել։ Քենիայի առաջնության հերթական տուրի խաղերից մեկի ժամանակ ֆուտբոլիստը ուժեղ հարված է ստանում ոտքին և ընկնում խոտածածկին։ Խաղադաշտը ներխուժում խոտածածկին պառկած ֆուտբոլիստի ընկերուհին ձեռքին մի ահռելի քար և վրեժ լուծելու համար քարով հարվածում է այն ֆուտբոլիստին, ով վնասվածք է հասցրել իր ընկերոջը։ Գտեք այսպիսի ընկերուհի և ամբողջ կյանքում երջանիկ կլինեք։